Հարգելի գործընկերներ, ելտես ցանկանում եմ նվիրել մեր օրերում ահագնացող ու վտանգավոր չափերի հասնող մի առատավոր երևույթի, ինչպիսին է համացանցում ու որ ամենավտանգավորն է արդեն դրանից դուրս հայատար հայերենի դիրքերի զիջումը անհասկանալի ու օտարոտի այլատար գրվածքին, կամ ինչպես դրան անվանում են այսօր տրանսլիտին։ Ժամանակին հասկանալի պատճառով տարածում գտած այս երևույթը դրա պատճառների վերացումից հետո էլ պահպանեց իր գոյությունը։ Ավելին, նկատել եմ հատկապես երիտասարդների ու երեխաների կողմից գրվող ոչ համակարգչային տեքստում դրա կիրառման խիստ վտանգավոր միտումը։ Այսինքն, Հայաստանում կրթություն ստացած երեխան, երիտասարդը թղթի վրա գրիչով երկտող շարադրելիս հաճախ նախապատվությունը տալիս է հենց տրանսլիտին, քանի որ սա է սոցիալական ցանցերում իր արտահայտման շփման ձևը։ Այս երևույթի արդարացման համար հաճախ բերվող փաստարկները կապված ինչև ինչ տեխնիկական սահմանափակումների, հայերեն ստեղնաշարերի ու տառատեսակների անհասանելիության հետ այլևս կիրառելի չեն, հենց այստեղ եմ տեսնում հիմնական վտանգը։ Ստացվում է, որ այլատար գրելը այլևս տեխնիկական սահմանափակման արգասիք չէ, այլ վերածում է մնային մշակույթի տառում առօրյա երևույթ։ Ասելիքս այն է, որ մեր երկրի առջև ծառայած մեզ հայտնի մարտահրավերներին ու խնդիրներին պետք է ավելացնել ցավոք նաև համացանցում հայերեն այբուբենի պաշտպանության հարցը։ Ընդհանրապես համացանցում լատինատար տեքստեր տարածման հետևանքով նմանատիպ խնդիրներ եղել են շատ այլ երկրներում էլ, որոնց հաջող փորձը կարելի է ուսումնասիրել և կիրառել։ Որպես համացանցում քննարկվող արդյունավետ լուծումներից կուզենային նշել առնվազն պետական միջոցներով ձեռք բերվող համակարգիչների նկատմամբ ներկայացվող ստանդարտներում հայերեն ստեղնաշարի այս կամ այն շարվածքի պարտադիր ներկայացվածության նկատմամբ պահանջը, ինչը հետագայում կարելի է տարածել ընդհանրապես հայաստանյան շուկա մտնող համակարգիչների վրա։ Գուցե անհրաժեշտություն կա նաև դպրոցներում աշակերտներին հայկական ստեղնաշարով տեքստեր հավաքելու, սովորացնելու պարտադիր ծրագրի ներառում։ Ինչևէ, ճիշտ լուծումները առաջարկելը մասնագետների հարցն է։ Իմ կարծիքով այս փուլում էականը հարցի կարևորության ընդունումն է ու դրա հանդեպ լուծում տալու կամքը։ Սիրելի գործընկերներ, վստահ եմ, որ խնդրի լուրջությունը գիտակցում է ազգային ժողովի կողմից և որպես առաջին քայլ մեզանից յուրաքանչյուրը հրապարակային կամ առանց դրա իր շրջապատում ու իր ընտանիքում կհետևի, որպեսզի պահպանվի մեր մեսրոպատար հայերենը, ու մենք նման կերպ կմիանանք համացանցում հայերենը միայն հայատար գրելու մեր երիտասարդների ինքնաբուխ նախաձեռնությանը։ Շնորհակալություն։